Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր ես ուզում եմ դիմեմ ձեզ այն առումով, որ դուք ճիշտ պատկերացնեք։ Շատերը խոսում են, որ մեզանից ոչ մի բան կախված չի, ամեն ինչ որոշված է, դրսերը սա որոշել են, մեկը ասում է Ամերիկան է որոշել, մյուսը ասում է Ռուսաստանն է որոշել, թե ով ալները ոնց են։ Ես ուզում եմ ասեմ միանշանակ, որ նժար շարժումը դա լիովին հասկանում է եւ դիմում է մեր քաղաքացիներին, որ դուք պատկերացնեք, ամեն ինչը ձեր ձեռքերում է։ Մեր ապագան է ձեր ձեռքերում, մեր երեխաների ապագան է ձեր ձեռքերում։ Իրականում ոչ մեկ ոչ մի բան չի կարողանա որոշի, եթե մենք միամուր բոլորս մասնակցենք ընտրությունների։ Իհարկե ճիշտ կլներ, որ պատկերացնեք, թե ում եք գնալու ընտրել, դրա համար լավ կլներ, եթե կարողանայիք ծրագրերին ծանոթանալ։ Սակայն մի բան ձեզ կարամ ասեմ, որ եթե դուք ծանոթել չեք ծրագրերին, դուք միանշանակ կարաք հասկանաք, թե որ ուժն է, ովքեր են ներկայացնում ազնվությունը, արժանապատվությունը, ամեն դեպքում Տիկին Կարապետյանցի ղեկավարած ուժը վստահելի է եւ մենք բոլորս հավաքվել ենք իր շուրջ այն հիմունքների վրա, իմանալով թե ինչ պատմություն ունի, թե ինչ ձևի ինքը պայքարել է այդ 25 տարվա ընթացքում մարդկանց իրավունքների եւ ընդհանրապես իրավունքի համար։ Մի բան կասեմ, բոլորը անպատճառ, անխտիր պարտավոր եք գնալու ընտրությունների, քանի որ դա լինելու է ձեր ապագայի ընտրությունը։ Շատ կարևոր է, որ թե երիտասարդները, թե մեծահասակ մեր քաղաքացիները հասկանան այդ պատասխանատվությունը։ Մենք պետք է իմանանք, որ մենք պարտք ենք Եռաբլուրին, մենք պարտք ենք Ծիծեռնակաբերդին եւ մենք դրա համար ենք պարտավոր գնալ ընտրությանը եւ փոխենք այս իշխանությունը, որ իրանց պատկերացրած իրական Հայաստանի այդ ծուղակից կարողանանք դուրս գանք։ Մենք պարտավոր ենք կերտել այն ինստիտուտները, որոնք որ կտան մեզ ուժեղ Հայաստան։ Արժանապատիվ խաղաղություն, ուժեղ Հայաստան, նժար շարժում։ Մենք ձեր հետ ենք։